Սա մեր սննդի պահպանման թանգարանն է, որտեղ ներկայացված են պատմական ակնարկ, առաջի անգամ փաստորեն աշխարհում հիշատակումը կատարվել է Ksenofon-ի կողմից, մեր թվարկությունից առաջ 4-րդ դար, որ հայկական լեռնաշխարհը ծփում էր ծիրանաչրով եւ տարբեր տեսակի չամիշներով։ Հույն պատմիչի հիշատակումները պատին, արևահամ չորամրգերը սեղանին, զբոսաշրջիկների առջև իր դռներն է բացել սննդի պահպանման հին հայկական ավանդույթների թանգարանը։ Գաստրոմշակույթի պահպանման ու տարածման նպատակով ազգային սննդի համ ու հոտով կոլորիտային թանգարանը ստեղծվել է տեխնոլոգիական նորամուծությունների սիրահար, տեղական ու միջազգային չարտադրական շուկայում դիրքավորված հայկական ընկերությունը։ Ըստ հայկական ավանդույթների հիմնական մեծ մասը սննդի երկար պահպանող են եղել, բայց չկար մի վայր, որտեղ այդ ամենը ցուցադրված լիներ։ Այդպիսով որոշեցինք ոչ միայն Չիրը, այլ մնացած բոլոր երկար պահպանվող սննդատեսակները ցուցադրել այս թանգարանում։ Սննդի պահպանման հայկական ավանդույթները բացահայտելու եկած այցելուները նախ արտադրամասում կծանոթանան չրերի պատրաստմանը, կայցելեն արգիներ, տեսնելու ինչպես են աճում Չիր ու Չամիչի վերածված բերք ու բարիքը, հետո կվերադառնան թանգարան լսելու հետաքրքիր պատմություններ Հայաստանի մասին։ Թանգարանի այս հատվածում ցուցադրում ենք զբոսաշրջիկներին Ծիրանի ծառը իր ողջ շքեղությամբ, եւ ահա այս մյուս մասում ցույց ենք տալիս, թե Ծիրանից եւ Ծիրանի ծառից ինչեր կարելի է պատրաստել, նույն դուդուկը, որ ծիրանափողը պատրաստված է Ծիրանի փայտից, Ծիրանի 7-ից 8 տեսակ տարբեր բաղադրատոմսերով ուտելիքներ, հա, չրեր։ Այստեղ ամեն ինչ ներկայացված է ճիշտ այնպես, ինչպես 100-ամյակներ առաջ. միրգ բանջարեղենով լի կողովներ, գինով լի տակառներ ու հուլունքի պես թելին կախված չրեր։ Ցույց ենք տալիս ալանիները, թե ինչպես է չորացվել, ինչ ճյուղերի վրա սուջուխը, թե ինչպես են քաղցր խաղողի սիրոպի մեջ պատրաստվել եւ պատրաստում, եւ նամանավանդ մեր ռեգիոնում արագածոտնի, որը որ շատ հայտնի է։ Ցույց ենք տալիս դավաշը, որպես սնունդ, այսինքն որպես հաց, հնարավոր է ամիսներով, ինչու՞ չէ, տարիով պահպանեն։ Շրջայցից հետո զբոսաշրջիկների ներկայացվում է մարզային անուշեղեներով լի Հայաստանի ջրային քարտեզը։ Սյունիքը մեղրու թզով ու արքայանարնջով, Արարատ արմավիրը ծիրանաչրով, Գեղարքունիքը բանջարեղենային չիպսով, մյուսներն էլ իրենց անուշեղեններով։ Բացի այս, հյուրասրահում կարող են իրենց ձեռքով տակառից գինի լցնել ու վայելել այն ազգային ուտեստներով։ Վերջում այս կետում արդեն զբոսաշրջիկները հնարավորություն են այն ճաշակելու։ Ավանդական եղանակով սննդի պահպանումն ու ազգային խոհանոցը որպես մշակույթի կարևոր մաս զբոսաշրջիկների ներկայացնելու համար արդեն գործակցում են տուրիստական գործակալությունների հետ։ Ծաղկանուշ Միրզոյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։